Շարունակում ենք մեր ծրագիրը եւ իհարկե փառատոնից տեղափոխվում ենք այնտեղ, որտեղ ադրենալինն է գերիշխում եւ որտեղ իհարկե սուր զգացողություններն են։ Իսկ տաղավարում էլի մեր ընկերներն են, այսինքն բան չի փոխվել։ Քիմքը ոչ մի բան չի շոյում։ Այստեղ շոյվում են միայն նյարդերը։ Այո։ Եթե շոյվում։ Եվ մեր հյուրերից մեկի թեթև ձեռքով ես նորից մի անգամ վախեցա մեքենավարելուց։ Դե ինչ, ներկայացնենք մեր հյուրերին, մեր հյուրերն են Մխիթար Հովակիմյանը, Հայաստանի ազգային ավտոմոտո ֆեդերացիայի նախագահ, ողջույն, եւ Արտաշես Ստեփանյանը, ադրենալին էքստրեմալ սպորտաձևերի ֆեդերացիայի նախագահ։ Բարի առավոտ։ Նախագաներով հավաքվել ենք։ Նախագահական ընդունելություն ապրեց ոնց էլ եթերում։ Ինչ է կատարվելու, որովհետև գնալով ես ոնց հասկանում եմ, տարեց տարի ձեր միջոցառումը էլ ավելի մեծ թափ եւ ավելի ընդլայնվում է, հավաքում է, մասշտաբները շատանում են, մարդիկ շատանում են, ցանկացողները շատանում են։ Այս տարի նաեւ ունենք երկիր, որը միացել է ձեզ, այսինքն շատ հետաքրքիր է, ինչ է տեղի ունենում եւ ինչպես։ Ուրեմն շնորհակալություն հրավերի համար, ասեմ, որ միջոցառումը այս տարի արդեն կազմակերպում է 6-րդ անգամ։ 6-րդ անգամ, 5-րդ անգամ մասշտաբային, բայց տվյալ տեղում միջոցառումը կազմակերպում է 6-րդ անգամ, որտեղ առաջին անգամ ինքը ավելի շատ պիլոտային տարբերակ է եղել, փորձել ենք ինչպես կստացվի եւ բավականին հաջողվեց, եւ որոշեցինք արդեն ամեն տարի այդ վայրում անցկացնենք միջոցառում։ Jeep Trophy Sprint տիպի միջազգային բաց մրցարշավ այս տարի արդեն 5-րդ մասսայական միջոցառումն է լինելու։ Անցյալ տարի միջոցառումը հավաքեց շուրջ 10,000 հանդիսատես եւ շուրջ 40 մեքենա մասնակցեց։ Այս տարի արդեն միջոցառումը այնպիսի ռեզոնանս ստացա, որ այս տարի արդեն մեզ մոտ են գալիս Բելարուսից։ Ունենք մասնակիցներ Բելարուսից եւ ակնկալում ենք, որ կունենանք մոտավորապես 50 մասնակից մեքենա, դե արդեն 2 հոգի ուղակի մասնակից, վարորդ եւ ղեկապետ, ինչպես ասում են շտուրման։ Միջոցառումը այս տարի 2 օր է տևելու։ Մենք այս պահին դիտում ենք նկարներ, այս մեքենաներն են, որոնք մասնակցելու են։ Ոչ, այս մեքենան հատուկ մրցանակն է, սուպեր մրցանակն է մասնակիցների համար։ Նախ ուզում եմ նշեմ, որ նմանատիպ միջոցառումները ես ինքս մասնակցում եմ։ Պարսից ծոցից միջև հյուսիսային Կովկաս ընկած տարածաշրջանում գրեթե բոլոր միջոցառումներին, ընդդուք նաև Թուրքիայում մասնակցել եմ եւ շարունակում եմ մասնակցել։ Մասնակցում եք իբրև։ Իբրև սպորտսմեն։ Ահա, իբրև սպորտսմեն, այլ ոչ թե կազմակերպիչ։ Այո, չէ, դա մասնակցությունից է ձևավորվել այդ ընկերությունը, որ այսօր մարդիկ արդեն մեր հրավերքները ընդունում են եւ գալիս են, որովհետեւ իրականում բավականին շատ տեղեր կան նմանատիպ միջոցառումներ եւ մարդիկ, որպեսզի կտրեն մի քանի 1000 կիլոմետր ճանապարհ եւ մասնակցեն ցանկանան գան Հայաստան, ինքներդ եք հասկանում, դա բավական մեծ բյուջե արժե։ Այդքան սահմաններ հատել, մեքենաները էվակուատորներով են տեղափոխում։ Այո, սպորտային մեքենան հարմարացված, այո, հարմարացված չէ ասֆալտի վրա շահագործելուն, եւ ինքը ասֆալտի վրա շատ ավելի արագ է շարքից դուրս գալիս, քան մրցողում մեքենան։ Մեր միջոցառումը ինչով է տարբերվում։ Նախ, մեր միջոցառումը, եթե համեմատենք այն տեղերին, որտեղ մենք մասնակցել ենք միջոցառումների, մեր միջոցառումը մասնակցում են եւ Մերձավոր Արևելքից, եւ Հյուսիսից։ Դա բավականին դժվարություն է ստեղծում մեր համար մասնակիցներից, որովհետեւ Մերձավոր Արևելքում որոշակի այլ տեխնիկական պահանջներ են պահանջում մեքենաներին մասնակցության համար սպորտային միջոցառումներին, որովհետեւ ավելի շատ անապատային տարածքներում են այդ մեքենաները շահագործվում, իսկ մենք Լեռնային, իսկ Ռուսաստանից եկողները հիմնականում ճահճային տարածքներում են մեքենաներ շահագործում, եւ այդ հարցում արդեն բավականին դժվար է տեխնիկական պահանջներ գրելը, որպեսզի մասնակիցները բոլորը տեղավորվեն մեքենաները այդ տեխնիկական պահանջների մեջ եւ մասնակցեն։ Նաեւ ինչն եմ ուզում նշեմ, մեզ մոտ մրցանակային ֆոնդը ֆանտաստիկ բարձր է նման միջոցառումների համար, ինչպես տեսակ նկարներով, մեզ մոտ հաղթողը 4 դասերում առաջի տեղ գրավողները կմասնակցեն սուպերխաղին, եւ սուպերխաղի արդյունքում կստանան, այո, Jeep Wrangler տիպի ավտոմեքենա կարող են ասած մրցանակ ստանալ, եւ դրամային մրցանակ։ Այո, եւ դրամային մրցանակներ կա, եւ ոչ միայն դրամային մրցանակներ կան, կան մրցանակներ նվերների կարգով։ Օրինակ կուզեմ նշել հրճակավոր Camel Trophy-ն կամ Ladogan Ռուսաստանյան, որը մեկ շաբաթ շարունակ տևում է եւ հազարավոր կիլոմետրերով ճանապարհներ են անցնում, այնտեղ մրցանակ չկա։ Հաղթողին տալիս են փայտյա մի հատ, այսպես փայտե կտոր,
վրան գրված դու դա կատարեցիր։ Այսինքն ինքը կարողացավ այդ դժվարությունը հաղթահարել, մարդ իր առջև դրեց խնդիր։ Այնտեղ բավականին բարձր մասնակցության վարձեր կա, 3500-ից մինչև $5000 մեկ մեքենայի ընդհանրը մասնակցության վճար, այո, մասնակցության վճար։ Մեզ մոտ դրանք չկա։ Մեզ մոտ կան շատ փոքր, $50-$100 սահմաններում, որը իրականում մենք երբ որ հյուրեր ենք ընդունում, գալա ընտրիկ են կազմակերպում, այդ գումարը ծախսում ենք, այո, իրանց գալա ընտրիկի համար։ Շատ լավ, դուք նշեցիք, որ մասնակցել եք ու շարունակում եք այսօր մասնակցել։ Նշեցիք նաև, որ մենք շատ անգամ նաև ունենք առավելություն նման մրցույթներ կազմակերպելու համար, այսինքն մրցանակային ֆոնդը հենց դա ասում է, բայց մենք ինչով ենք զիջում նրանց, որովհետև բնականաբար իրենք ավելի վաղուց են, հա, երևի թե այդ։ Գիտեք ինչով ենք զիջում։ Հայաստանը լինելով փոքր երկիր, շատ քիչ, ասենց ասեմ, մարքեթինգային առումով շատ կազմակերպությունների ինքը չի հետաքրքրում, այն իսկ ավտոսպորտը լինելով ամենաթանկարժեք սպորտաձևը, հետևաբար լուրջ ֆինանսավորման խնդիր կա, պետական ֆինանսավորում չկա, որովհետև պետությունը չունի նման բյուջեներ, իսկ այն կազմակերպությունները, որոնք կարող են աշխարհով մեկ ինչպես հովանավորում են, չգիտեմ, դա Հյուլետ Պակարդը կլինի կամ նմանատիպ այլ բաներ, Հայաստանում, ինչպես ասած, անգամ օթանավակայանը մեկ հատ է, գովազդելու ինչ-որ խնդիր չկա, ամենամեծ խնդիրը բյուջենն է։ Օրինակ, մեր մասնակիցներից մեկը Դավիթ Մարտիրոսյանը մայիսին Ռուսաստանում մասնակցեց Rainforest Challenge համաշխարհային սերիայա։ Ռուսաստանի սերիային մասնակցելով ստացավ իրավունք Մալազիայում Կուալալումպուրում նոյեմբեր ամսին մասնակցելու աշխարհի գավաթի եզրափակիչ փուլին։ Մենք Հայաստանը ոչ միայն ազատ անկախ Հայաստանի պատմության մեջ, այլև սովետական շրջանում նմանատիպ ականավոր միջոցառման մասնակցելու իրավունք ավտոսպորտի ոլորտում դեռերբեք չենք ունեցել, բայց ներկա պահին մենք ունենք գլոբալ խնդիր՝ ստեղծել գումար, մեքենա Երևանից տեղափոխել Մալազիա Կուալալումպուր, տեղափոխել այնտեղ անձնակազմ, որ գոնե 10 օր պետք է մնան, մասնակցեն մրցման, ճիշտ է, ունենք իրավունք, իրավունքը վաստակել է մասնակիցը, հաղթելով միջազգային մրցաշավ, ստացել է երկու իրավունք, մեկը մասնակցության, մյուսը մուտքավճարի զրոյական հնարավորություն։ Թե ինչպես եք դուք հայտնվելու այդ մրցույթին, մենք խոսենք փոքր տեսանյութ դիտելուց հետո, որովհետև սա էլ է կարևոր, թե ովքեր են կանգնած ձեր կողքին և ում շնորհիվ եք կարողանում դուք այս ամենը կյանքի կոչել։ Տեսանյութ մեր եթերում։ Ֆեդերացիան 4x4 օֆրոդ ակումբը եւ ավտոդրայվը ներկայացնում են էքստրիմի սիրահար մրցարշավորդների համար կազմակերպում են արդեն ամենամյա դարձած Multiforce 2017 ուշադրություն այս տարի լինելու է էլ ավելի էքստրեմալ եւ դրայվով լի ազարտ Adrenalin Multiforce 2017-ի շրջանակներում լինելու են ոչ միայն երկաթյա ամենագնացներ, այլ էքստրիմի չափաբաժինը գալու են ավելացնելու մոտոկրոսի մրցաշավորները։ Я думаю, что, наверное, один из самых интересных боёв будет Գրեթե անանցանելի։ Վտանգավոր, ճահճոտ ճանապարհներ։ Վերելքներ, վայրեջքներ, գետեր, մի խոսքով, դրայվ։ Իսկ հիմա ուշադրություն, Multigroup կոնցերնի սահմանած հաղթողի մրցանակային ֆոնդը աճել է երկրաչափական պրոգրեսիայով, ինչպես նյութական, այնպես էլ ֆինանսական։ Спасибо вам. Այլ դեռ ամեն ինչ է, 4x4 օֆրոդ ակումբը, այս տարի մրցույթը կազմակերպում է ուշադրություն, երկու օր շարունակ։ Մասնակիցներն ու հանդիսատեսը կարող են վայելել էքստրեմալ հանգիստ ու տավուշի բուսական աշխարհը։ Դե իսկ գիշերը քնելու համար չէ, վրանային փոքրիկ քաղաքում խրույկի շուրջ եւ գիթարի հնչյունների ներքո կդիմավորենք լուսաբացը եւ այլ
այս ամենը իրականացվում է մուլտիգրուպ կոնցերնի հովանու ներքո։ Մասնակից երկրներն են Հայաստան, Վրաստան, Ռուսաստան, Իրան։ Multiforce 2017 Քաղաք Իջևան։ Ինչպես հասկացանք, թե ժու հետաքրքիր է լինելու, այնպես որ ադրենալինի սիրահարների համար եւ ավտո սպորտի, հա, սպորտ կարելի ասել, եւ ավտո սպորտի սիրահարներին խնդրեմ, կարող եք գնալ այնտեղ բավարարել ձեր ցանկությունները։ Ու ավտո սպորտ մի քիչ դժվար է ասել եւ էքստրեմալ։ Էքստրեմալ սպորտ, որովհետեւ ինձ համար ամեն կադրը էքստրեմալ է, վտանգավոր է։ Գտակը գրում ես եւ գնում ես մասնակցել։ Չնայած որ տղաները հավաստացնում են, որ այդքան էլ ամեն ինչ է վտանգավոր չէ, բայց ես չեմ գնա։ Ես չեմ մասնակցի։ Ես եմ։ Այս անգամ ես չեմ մասնակցի։ Եվ այսպես, Մխիթար։ Այո։ Դուք ամեն անգամ լինում եք մեզ հյուր եւ ամեն անգամ ոգևորությամբ պատմում եք, թե ոնց է կես ամեն ինչը լուսաբանում, ոնց եք կազմակերպում, ոնց եք այդ ամիջը անում։ Ու ես ամեն անգամ զարմանում եմ, որովհետև ձեր աչքերը փայլում են հենց այդպես, ինչպես որ ներկայացված է, ամեն ինչը աճում է երկրաչափական պրոգրեսիայով, ամեն ինչը գնալով էլ ավելի դառնում է վախենալու, վտանգավոր, էքստրեմալ, բայց միևնույն ժամանակ այս ամեն ինչը գրավում է մարդկանց։ Ինչից է սա, ինչպես եք դուք անում ես ամեն ինչը եւ ովքեր են կյանքի կոչում ես ամեն ինչը։ Արդեն շուշ 10 տարի է ավտոսպորտի մեջ եմ, ճիշտ է, ես չեմ վարում, բայց որ ապրում եմ բոլոր մասնակիցների հետ։ Շատ զարմանալի է, որովհետև Արտաշեսը օրինակ մասնակցում է։ Մի օր ես չգիտես ինչու մտածում եմ, որ Մխիթարնել է վարելու արդեն։ Ճիշտ է, ես էլ եմ ուզում վարեմ, բայց ինչպես նշեց Արտաշեսը, ավտոսպորտը թանկ։ Բացույք։ Թանկ սպորտաձև է։ Թանկ սպորտաձև, այո։ 10 տարի արդեն ավտոսպորտի մեջ եմ։ Լուսաբանում ենք գրեթե բոլոր միջոցառումները։ Ստեղծագործական խումբը մեր բավականին մեծ է։ Կարամ ասեմ, օպերատորների 80%-ը նույն ձևի ապրում են մասնակիցների հետ։ Չեն նայում ցեխը, ջուրը, էտրոպեին, մեքենան անցավ իրանց ցեխը, հա, դեպք է եղել։ Այո, այո, դուք եք տեսել, որ օպերատորը միջական մասնակից է, միջական մասնակից եղավ հենց ավտոսպորտում Արավարդեսյան, Արավարդեսյան, այո, հարվածեց, փարկացու, ոչ մի տես լուրջ բան չեղավ, ու այդ դրանից հետո ինքը հաջորդ օրը գիպսով, ասում էր, երբ հաջորդ մեր, այո, երբ հաջորդ մեր մրցումը, հենց որ չեմ կարա ասեմ, ոնց ասեմ, արունի մեջ է, սենց ասեմ արդեն։ Մեր արունի մեջ արդեն։ Մենք ապրում ենք սրանով։ Ճիշտ է, նորից եմ կրկնում, ես չեմ վարում, բայց ես ապրում եմ այս միջոցառումներով, այս մրցություններով։ Կեսկատակ, կես լուրջ, ասում են, եթե երկու մեքենա քշում են, ուրեմն Մխիթարն անդ է, եթե երկու մեքենա խփած է, ուրեմն Շամշանն անդ է։ Շատ հետաքրքիր է։ Շամշանը գիտի այդ մասին։ Այո, Շամշանը գիտի, ու ինքը չի գալիս։ Շամշանին կանչում եք այդ միջոցառումը։ Այո, Շամշանն էլ են կանչում եկ մեկ միջոցառմանը։ Դեպքերին ինքնուրույն գալիս է։ Շատ բան կա այնտեղ նկար։ Անցնենք այս տարվա միջոցառման հետ, այս տարի ինչպես տեսակ արդեն գումարային պարգևն է, մրցանակային ֆոնդն է բարձր, եւ Նիվայ փոխարեն արդեն Jeep Wrangler-ը։ Այո, այո։ Մեր գլխավոր հովանավորը մուլտիգրուպն է։ Շնորհակալություն հայտնենք մուլտիգրուպին, անձինը Սպարոն Սարուկյանին։ Արդեն երկրորդ տարին է, ինչ մեր կողքին է, հա։ Ինչպես Սպարոն Սարուկյանն է նշել, ամեն տարի սա պետք է լինի ամենամյա մրցություն եւ ամեն տարի էլ ավելի պետք է կատարելագործվեք, էլ ավելի պետք է լավացնեք, հզորացնեք, ավելի ճոխ պետք է լինի, որովհետեւ մեր երկրում է լինում, այլ երկրներից գալիս են, մենք պետք է պատվով դուրս գանք կազմակերպչականով, մրցանակային ֆոնդով, անգամ ավելին ասեմ, անցած տարի ռուս մրցաշավորներից մեկը ասեց, ես սենց բան, ես շատ տեղեր եմ քշել, ես էսպիսի բան չեմ տեսել, բերեք, պատվեք, դիմավորեք,
մրցանակը, ասում եմ, մենք ունեցել ենք իրանց բանով, հա, ասեմ, հա, լիբյոտկա ենք ունեցել ամենաշատը, նվեր, իսկ դուք գումարային պարգևն եք տալիս, և մեքենա եք տալիս, և դիմավորում եք, և պահում եք, և ճանապարհում եք, ասում ասես բան չի լինում, ասում ասում ոչ մի երկրում չի լինում, անցած տարի իրանք անկեղծ ասում շատ զարմացած են։ Դե այդ մասին խոսում է, այո, այդ մասին հենց խոսում է երբ թե այդ երկրաչափական պրոգրեսիվ աճող, նաև հյուրերի թիվը, նաև մարդկանց, ովքեր ուղակի կողքից նայում են, այսինքն հանդիսատեսը, որովհետև ես վստահ եմ, որ դա նույնիսկ նայել է այդ ամեն ինչը, դու պիտի ևս էքստրիմալ լինես, որ կանգնես ու նայես այդ ամեն ինչին, էլի, որովհետև դու տեսնում ես մեքենա, որը փորձում է մագլցել լեռան վրայով, և ամեն վարկյան մտածում ես, իսկ եթե չստացվեց, ինչ կլինի։ Ես ես ավելին ասեմ, մարդիկ չեն կանգնում նայում, մարդիկ կողքը մեքենայի կողքով են, որ մեքենան շատ դժվար է բարձրանում, կողքից վազելով խոսում են, դավայ ուժը գերելով են, ոգևորում են վիճակի մեջ։ Իրանք մտնում են այդ վիճակի մեջ, լրիվ մտնում են այդ վիճակի մեջ։ Այդ վիճակը մտնելով է, որ այդքան հանդիսատես է արդեն գալի, որովհետև երբ որ հանդիսատեսը գնում է և իրեն զգում է անմիջապես միջոցառման մեջ, դա շատ կարևոր է։ Կան միջոցառումներ, ես ինքս ոչ միայն մասնակցում եմ, այլև տարբեր երկրներում մեկնել եմ դիտելու ուղղակի միջոցառման աշխարհի ականավոր միջոցառումների, Լեմանի 24 ժամ, Պոլրիկարդ, ես անձամբ գնացել եմ, որպես հանդիսատես նայել եմ, այնտեղ գիտեք ինչ, հա, ինք սարսափելի գեղեցիկ է ամեն ինչ, բայց ուղղակի մեկ դրվակ եք տեսնում, մեքենան անցավ, վզզ, անցավ ու վերջ, իսկ նման միջոցառումներում, գիտեք ինչ, մեր երկիրը մեծ պոտենցիալ ունի էքստրեմալ տուրիզմի զարգացման ոլորտում, շատ մեծ պոտենցիալ ունի մենք, և հիմա բավականին հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել դրա համար, նախ մշակվում է պետական հայեցակարգ սպորտային տուրիզմի զարգացման, մյուսը մենք գտնվում ենք այնպիսի աշխարհագրական դիրքում, որ մերձարու արևելքն ենք կապում հյուսիսի հետ, հարավում ունենք Իրանի նման հզոր հարևան, հյուսիսում Ռուսաստանի նման հզոր հարևան, Եվրոպայում կանաչները մեծ պրոբլեմներ են ստեղծում նմանատիպ միջոցառումների կազմակերպման համար, որ վնասում եք բնությունը այս կողմ են կողմ, իսկ մեզ մոտ հիմա այդ խնդիրը չկա, որովհետև մենք նախկին ավազահանքի տարածքում ենք անում, այսինքն վնը ոչինչ չենք վնասում, և բոլորին հետաքրքրում է Հայաստան որպես լեռնային գոտիր, շատերն են գալիս, և նման միջոցառումներ արդեն այս տարի մենք սպասում ենք ուղակի տուրիստի աճ, մեր միջոցառման Facebook-յան կայքերում մեզ գրում են, Սիրիայից են մարդիկ գալիս, մարդկա Միացյալ Նահանգներից է գալիս, գալիս են զուտ տեսնելու այս միջոցառումը, և տարիներ հետո այս միջոցառումը մենք կազմակերպելով արդեն կհասնենք, այս տարի արդեն 8000 հոգի տուրիստ ունենք եկացող, և տարիների հետ ինքը գնալով կարծում եմ կշատանա։ Ես վստահ եմ, որ սիրահարները շատ են լինելու, և մարդիկ գալու են, մասնակցելու են մեծ հաճույքով, և սա ևս մի իրադարձություն է, որը նպաստելու են նաև տուրիզմի զարգացմանը, և ուզում եմ հիշեցնել սեպտեմբերի 30-ին և 23-24 սեպտեմբերի 23-ին 24-ին դուք կարող եք բոլորդ ականատես լինել այս շատ հետաքրքիր և վտանգավոր նախաձեռնությանը։ Շնորհակալություն ձեզ, տա Աստված, որ ես ամեն ինչը շարունակական լինի և հաջողությունները տարեց տարել ավելի շատ լինեն։ Շնորհակալություն, դե ինչ, մեր ծրագիր այսօրվա համար այսքան էր, կարծում շատ հագեցած էր, բազմաթիվ միջոցառումներով ու փառատոններով, մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի ձեր առավոտը լինի ամենակարևորը, հետաքրքիր, դուք էլ մասնակից եղեք այս ամենին։ Իսկ հետաքրքիր առավոտը ձեզ կարծում եմ կնվիրի նաև հետաքրքիր օր, այնպես որ թող հաջողությամբ լի օր լինի և բոլոր ձեր ցանկությունները և նպատակները անպայմանի կատարածվեն։ Հաջողություն, մինչ հանդիպում։ Ժպտացեք։